Մագի ուղված բացնամագի մեջ շարք մհերինակավոր անցեր այդնեցին, որ COP29-ը գլիմայի կակատաժողովը այլևս նախատեսված իր նպատակին համար չէ։ Այս նամակով շարք մնախին թիվանակետներ և նշանավոր գլիմայի մասնակետներ գոչուղեցին, որ ամիջապես բարեփոխվի դարեկան կակատաժողովը, մինչ արդանեդումներու թիրախտերուն առաջընթացը կթանթաղի, արարգելով, որ իր ընթացիկ վիճակի մեջ այլևս կակատաժողովը իր նպատակին չի ծառայեր։ Բաց նամակը ստորագրված հայտնի պատկարելի թեմքերու կողմ է, ինչպես նախկին ՄԱԿ ընդհանուր քարտուղարը, նախկին ՄԱԿ կլիմայի ղեկավարը և շարք այլ ղեկավարներ և ասպարեզի մասնակետներ գսեն, որ այլևս կարելի չէ նույն կերպով շարնակել։ Նամակը 7 առաջարկներ կներկայացնե բարեփոխումի համար, որոնց մեջ առաջինը հյուրընկալող երկրի ընտրության գործընթացի բարելավումն է։ Եբ Սանո կորձաթիր դնորեն է Greenpeace հարավ արևելյան ասիո և գսե, որ համաժողովը բետ չէ վինանսավորվի մեծ ընկերություներու գողմե կամ առաջնորդված զլա մեծ ծերներեցություներու շահերով։ It is a big problem when the fossil fuel industry is involved in climate negotiations and in hosting the spaces where we have to deal with pushing ambition in this process. And therefore, all COPs, I must say, should be rid of vested interests. And therefore, one of the ways that can be done without undermining the larger work that we're trying to do here and all parties are trying to do here is to prevent corporate capture of these spaces and make sure that COPs are public funded instead of being funded by corporate money. Այս տարվա COP29-ը համաժողով Ադրբեջանի մեջ կնշե երրորդ շարունակական դարին, որ համաժողովը տեղի ունենա 100 արդաթրող պետության մեջ, և այս տարվա գազմագերբիչ հանձնախումբը կներառնե ներկա և նախկին 100-ի և գազի կորձաթիր տնորեններ։ Ադրբեջան ոչ միայն մանրազն ինքնության ենթարկվի, որովհետև գաբավինի հանածով վարելիքի վրա և հանցնարու կմնա ավելցնելու իր գազի և քարյուղի արդատրությունը, բայց նաև իր մարդկային իրավունքներով խախտումներով և գեղեքիչ կառավարությամբ։ Շվեդացի շրջակա միջավայրի գործիչ Գրետա Թունբերգ բոյկոտի ենթարկի կակատաժողովը։ Խոսելով Հայաստանին, անսա, որ Ադրբեջանի վերջին հարձակումները երկրի մեջ այլախոհներու և հայ ժողովրդին վրա կարելի չէ անդեսել։ Azerbaijan is an extremely repressive state, a petrol state that is planning to expand fossil fuel production and responsible for ethnic cleansing. It is absolutely nauseating, to say the least, the hypocrisy, the extreme hypocrisy that this climate conference, COP29, is being held in that country right now. The continuous extreme hardships that many Armenians are facing because of the Azerbaijani military aggression, the torture, forcefully displacement, prisoners of war, hostages, and the ethnic cleansing, and the extreme physical and psychological violence that people have experienced can in absolutely no way be justified. Մագի ուղված բացնամագի մեջ գրված է, որ ժամանակը եկած է, որ COP կակատաժողովը բանակցություններու հարթակեմը վերածվի արագ իրագործումներու տարածությամբ։ Մինչ այս տարվա կակատաժողովը շրջապատված է անորոշությամբ, ոչ միայն հյուրընկալող երկրի, այլ նաև Դոնալդ Թրամփի վերընտրությամբ որպես միացյալ նահանգներու նախագահ, մտահոգություններ առաջացան, եթե հնարավոր է որևէ առաջընթաց ապահովել։ International Climate Politics Hub-ի դնորեն Catherine Abreu-ը, որ նամակը պետք չէ նկատվի որպես քննադատություն, այլ անհրաժեշտ բարելավումի առաջարկություններ։ It has landed in an atmosphere of cynicism around the ability of this space to deliver the outcomes that it needs to deliver. And I think perhaps these constructive ideas for how we might turn this space into an implementation vehicle have been, you know, misinterpreted in that context as a criticism of the space. Ultimately, I think we all agree that it is absolutely essential for countries to cooperate to tackle the climate crisis. No one country can do this alone. And this is the only space that brings every country in the world together to do anything. And in this case, it's to address the greatest crisis of our generation. Նամակը առաջարկություններ կնայև բարելավելու անաչար ներկայացուցչությունը, բարելավելով մեծ ընկերություներու շահերու ղեկավարությունը COP կակատաժողովի ընթացքին։ Նամակը կարարգե, որ կակատաժողովին ավելի լոբիիստներ կան, քան քիդական հաստատությունները պաշտոնական ներկայացուցիչներ։
Catherine Abrugs է, որ լոբիստներու մեծ թիվով ներկայությունը նշանը չէ, որ անոնք կփոփակին փոփոխությունը ցնել. We know that 1,700 fossil fuel lobbyists are here at COP29. That is larger than most country delegations, except for three country delegations, including the host country delegations. Those interests are not here to drive ambition. In fact, they're here to take us backward. The UNFCCC needs a conflict of interest policy that puts a firewall between all things climate change, all things UNFCCC, and all things fossil fuels, and that conflict of interest policy needs to apply to the presidencies as much as it does to the delegates. Այսքան մեծ թիվով հանածով վարելիքի լոբիիստներու ներկայությամբ նամակը նաև կհորդորի ավելի ընդլայնել հեղինակավոր քիտության ցայները։ Միացյալ Նահանգներու մեջ Դոնալդ Թրամփի ընդրությամբ մտահոգությունները կշատնան կլիմայի մերժումի վերաբերյալ ապադեղի գտնվությամբ, որ ավելի պիտի թանթացնե առաջընթացը։ Նախկին Ամերիկայի Միացյալ Նահանգներու փոխնախագահ Ալ Գորը ասա, որ աշխարհը պետք է առերեսվի կլիմայի փոփոխության փաստերուն հետ։ The fact that the scientists who predicted all of this decades ago or have been proven dead right should cause the rest of us to pay more attention to what they're telling us now. Do we listen to the polluters who don't want to do anything meaningful that might reduce fossil fuels, or do we listen to the scientists who have been telling us what we need to do? Սիդնի լենգի այս պատմությունը SBS News-ի համար SBS հայերենի համար պատրաստեց եւ ներկայացուց Վահե Քաթեփ։